chaty wynoszą rodzinę. Ուղղակի ստանցիտոնը դեղանալությունյան, ուղղան մեր ինկերությունը ձերնակություն է, որը նապակեցում է և արտադրելու տեղական պահարտային հապատորության օպտիկա էլեկտրոնային սարքեր։ Հասկնալու համար, թե ինչպիսի օպտիկա էլեկտրոնային սարք են անդրադարձ մեր բանակին, մեր ինկերության ինժեներն աշխատել են առաջնագծում զինվաճուճի տարբեր զորամասերում քննարկվել և ուսումնասիրվել են, թե ինչպիսի մարտավարատեխնիկական պահարտային պետք է համապատասխանել տվյալ սարքերը։ Ուրեմն մեր հիմնական տեսականին դրանք գիշերային նշանոցներ, ջերմային նշանոցներն են, ջերմատեսիլ սարքերը, որոնք որ անվանել ենք մոնթե անով, հերոսերի։ Իհարկե, սրանք մեր նախագծերի հիման վրա։ Մի ժյուրականացնելուց հետո ամոչ ապրելու ասկերը։ Նախագծվել են մեր ինժեների կողմից, Ամբողջական փորձարկում անցնելուց հետո կսկսվի արդեն արտադրությունը և մեկ տարվա ընթացքում կմատակարարվի նախարարության պահանջարկը։ Ինչպես նաև նրանք շրեն գիտական սարքերը, բոլորը։ Ահա մեր նախագծերի, որոնք դեռ կյանքի չեն կոչվել, մոնթի երկու տեսակի ջերմատեսիլ նշանոցներ։ Նախագծման աշխատանքները արդեն ավարտված են, փորձարկման նմուշը պատրաստվելուց հետո։ Հանն նման թե պատվին է։ Արտադրամը ասում են ներկապային արտադրման շնարական աշխատանքներ։ Այսինքն ավարտվեն։ Ոչ, սա պետք է այսպես տեղադրվի գիշերային պայմաններում, բնական գիշերային բնական լուսավորության տակ սրանք դիտարկում է կատարում, ինչպես նաև կարող են ֆոտո և վիդեո տեսել նկարանում է կատարում։ Իսկ սա հնարավոր է տեղադրել արդեն զենքերի վրա, ԱԿՏՍ-ի և դիպուկահարների և ԱԿՏՍ-ի զենքերի, ինքը ունի հնարավորություն նկարելու, հիշողություն ունի, միանգամից Wi-Fi սարքի միջոցով կարող է փոխանցվել ինֆորմացիաների անտարական կետ։ Արդյոք սարքերից մեկն է։ Բոլորը բան են, ջերմատեսիլ են, հա։ Սրանք իրեն ինտերֆաս սարքերն են, սրանց մեջ օպտիկա-էլեկտրոնային փոխակիչներ են երրորդ սերնդի ամենան նորերը։ Իսկ սա արդեն ձեր բան է, ջերմատեսիլ սարք։ Շատ Եվրոպական սարքավորումով նանո մանրաթել, ինքը պոլիմերացիայի արդյունքում է ստացվում, սարքավորում ամբողջությամբ եվրոպական է և նախագիծն է պատրաստում Եվրոպայում, ուրեմն ինքը հոսանք տալիս և մենք ստանում ենք մանրաթելը, որը ձերքաբերում հետևյալ հատկությունները, չի թափանցում վիրուսները, հակաալերգիկեր, չի թափանցում նաև փոշին, ուստի մենք կարողանում ենք լայն կիրառություն ունենալ թե թեթև, թե ծանր արդյունաբերությունում, Կալաշնիկով սպոնսորվում է դարձել համաձայնությանը, և հիմա փորձարկումները կանենք կշանակենք համագործակցությունը, նաև այսինքն ինքը ունում, նաև շատ կարևոր է։ Այսինքն էս տելերները կատարվում։ Բոլորը երկամիս։ Երեք ամիս է, ոչ։ Նաև այսինքն բժշկական փաթեթներ, քանի որ մենք հիմա Հայաստանում ունենք խնդիր, մենք սեփական արտադրությունը չունենք, որ կարողանանք ամբողջությամբ ֆիլտրներ ունենալ։ Եվ հետագայում արդեն դիտարկացման կարգավորումը ֆիլտրների արտադրությունը, օրինակ շնորհավորությամբ կարող են սերտանել օգտագործել, որ բնակարաններ չներ թափանցի այդ ամբողջ մոտը երկրտա։ Եվ հետո նախա արդյունաբերության մեջ ավտոմոբիլային ինդուստրիայի մեջ որ ֆիլտրներ արտադրենք։ Հիմա սարքերը ներկայացնում են, միլանքը պատրաստում է, սարքերի Министр уже в августе заместитель.
директора по производству Карпенко Игоря Владимировича. Очень сэр запаса. Мой коллега, полковник запаса, Толмасен Артак. Представляю вам промышленную зону научного производства. Толмасен Артак, да? Представляю вам промышленную зону научно-производственного объединения «Нейтрон», которое находится в Катайском Лазе, городе Багян, северо-восточной части. В зоне, значит, находятся четыре основных производства. Планируется. Патронное производство площадью примерно 14 тысяч квадратных метров с объемом примерно 150 миллионов патронов в год. Производство по капитальному ремонту автомобильной техники с долевым участием акционерного общества «Ренгизель» концерна «КамАЗ» с объемом примерно 120 единиц в год. Производство по капитальному ремонту бронетанковой техники также с участием акционерного общества «Ренгизель» и концерна «КамАЗ» с объемом примерно 100 штук в год. И второй и третий этап производства оружия объемом, по нашим расчетам, где-то 50 тысяч штук. Значит, все оборудование, которое здесь будет размещено, мы получаем и будем получать от тех предприятий, с которыми мы вместе работаем. Часть оборудования уже заказана, проведена предоплата, находится в стадии производства. Здесь планируется создать не менее 1200 рабочих мест. Значит, причем это первый этап, 1200 рабочих мест. И причем, прошу извинить, узких специалистов, ремонтников, оружейцев, те, которые занимаются испытанием наладки оборудования, вот, которые будут проходить стажировку и аттестоваться на тех предприятиях, с которыми мы работаем. Руководящий состав, основной руководящий состав, инженерно-технический состав будет укомплектован, как вы видите, здесь тоже офицерами, которые проходили в вооруженных силах Республики Армения службу на технических должностях и имеют большой опыт организации и ремонтных, и производственных работ. Сейчас данный вот проект находится на стадии завершения архитектурно-проектного задания. Решаются окончательные вопросы территории, и ну, осталось процентов 5, наверное, вопросов, чтобы можно было его утвердить, начать дальнейшую работу и начать земельную работу. Вот это здание. Сейчас вам покажу. Это здание должно ремонтироваться, оно есть. Это здание тоже должно ремонтироваться, оно есть. Все остальные здания, которые здесь вот представлены, это цеха ремонтные и так далее. В общем, все цеха, вот контроль, испытательная станция, все это будет, конечно, построено. То есть это с нуля будет строиться, да? Вот эти два здания, они уже стоят, да. Они будут проходить какой-то ремонт по требованиям безопасности. Вот. А все остальное будет делаться с нуля. Որպես օսայի մեխանիկ վարորդի ամբողջ համակարգն է օսա ակայի մեխանիկ վարորդի ուսումնական կետն է շարժիչը սա մեխանիկի որքեր ինքը երթասովորելու որպեսի մեծ աշխարհ ինձ օսայի սովորել առանձի սովորել նոր հետո բան նոր հետո աշխատել տեխնիկայի մարտական տեխնիկայի վրա սա մնացած անձնակազմի, անձնակազմի մեջ մտնում են օպերատորները Պապն Արուժենի և օպերատոր Պապսեցի և հրամանատարը իր տեղակալի հետ, 4 հոգի, որոնց աշխատանքային կետերն են այստեղ գտնվում և ավելին, երկու կոմպլեքտից է ինքը բաղկացած, նաև կա ղեկավարի կետ, որտեղից ինքը կարող է պամեխաները նշանակել, ասենք նշանակետերը ավելացնել, պակասացնել, ակցիաների պասիվի պամեխաները, որպեսզի իրենք սովորեն ավելի արագ և կարողանան այդ պամեխաների մեջ գտնել իսկական նշանակետ։ Եվ ապնարուժեց նվիստի ռակետ ու իդեն ուսկ։ Որ
մի քանի տասներեկան ավելի էժանալելու պրոցեսը, ուսումնական պրոցեսի պրոցեսը։ Մեր միջոցներով կգրեք, մեր միջոցներով մենք դասարանը բանը ամեն ինչ կահավորելու ենք ֆիրմայի միջոցներով։ Եվ այստեղ դեմոնտաժը անենք, այստեղ մոնտաժենք և հանձնենք պաշտպանության նախարարության համապատասխան ուսումնական կենտրոնին։ Դասարանը արդեն դեմոնտաժացած, պատրաստված հեղափոխման։ Երկրորդ խմբականակի հետ միասին 4 ամիս շարունակ աշխատել ենք մեր պաշտպանության նախարարության մասնագետների հետ միասին այնտեղ հոգանում։ Այսինքն մենք պատրաստ ենք արդեն իր տեղափոխման։ Այսինքն ստեղ սկսում ենք, հետո լայնվում ենք, որ նույնպես հետ կոնկրետ նախարարություն ենք Այսօր։ Շատ։ Բարձր, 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 բարձր,
Я лет проходил практику на военно-промышленном комплексе в Питере. Поэтому знаю, что это такое. Проверка комплектности, номерной учет, значит, и разъединение. У нас часть идет на сборку, а часть идет вот там лежит, это те, которые не участвуют в сборке. Подсумки, магазины, пеналы, шорты, которые не участвуют в сборке. Когда приходит на упаковку, берется его комплект, ставится туда, и там уже используется сборка. Здесь мы готовим бумагу. Вместо бумаги готовка, то есть вся технологическая ситуация. Примерно так и упаковывается? Мы будем упаковывать нормальные стандартные деревянные ящики. Сейчас мы получаем в таком виде. Здесь коробка, 4 маленьких упаковки, 2 комплекта. Вот такие 2 комплекта. Вот здесь показано, можете посмотреть. Причем у нас, посмотрите, каждое рабочее место комплектовано по стандартным калашникам, системе ИСТ. Аттестовано каждое рабочее место. Здесь у нас остановлено каждое оружие. Каждое оружие закладывается в свою ячейку. Каждое оружие имеет свой контейнер. И каждое оружие имеет свой документ. Каждое оружие. По номерам. Все операции, которые здесь проходят, фиксируются. И рабочие, которые проводят здесь операции, не проводят, пока не будет фиксация в том месте. Сплошной контроль, потому что это оружие. А где и как проверяется? Боевой стрельбой и остальные смеганы. Здесь вот на месте рука, там около 15 позиций. Размеры, допуски, посадки, толщины и так далее. Вот здесь будет происходить. Стандартная советская упаковка. Схема упаковки везде одинаковая, укладка одинаковая. Сюда оружие уже приходит законсервированное, вот на этом участке. Все материалы, которые мы использовали, все чтобы соблюдать все эти нормы, которые были положены по документам Российской Федерации и Конфедерации Калашникова. Поздравляю, что я вот, а я в цикле, да, вот.